Sar mosk san vet. Halleluja. Ովտեր իրավունք կար ինձ, որովհետև ես անարակությունով գնացի, եւ տիրոջը հուսացի, ես չեմ սասանվի, փորձիր ինձ Տեր եւ քննիր ինձ, փորձիր իմ երիկամունքներն ու իմ սիրտը, որովհետև քո ողորմությունն իմ աչքի առաջին է, եւ ես քո ճշմարտությունն եմ գնում, ես ուն այն մարդկանց հետ չեմ նստում, Եվ կեղծավորների հետ չեմ գնում, ես ատում եմ չարերի ժողովը, եւ անպարիշների հետ չեմ նստում, նվանում եմ ձեռքերս անմեղությունով, եւ քո սեղանի չորս կողմը պտույտ եմ տալիս, ով Տեր, որոշության ձայնը հնչեցնեմ, եւ քո ամեն սքանչելիները պատմեմ, ով Տեր, ես սիրում եմ քո տան բնակությունը, եւ քո փառքի բնակվելու տեղը, Մի կոսնիր իմ անձը մեղավորների հետ, որ նրանց ձեռքում անիրավություն կա, և նրանց աչը լցված է կաշառքով, Փրկիր ինձ և ողորմիր ինձ, իմ ոտքը կանգնած է ուղղությունում, և կորտնեմ տիրոջը ժողովուրդների մեջ, Հալելույա, ամեն։